Պարոն Քոչարյան, ընդդիմությունը վերջին շրջանում շատ հաճախ ասում, որ Լեռնային Ղարաբաղի էջը փակված չէ, պետք է բերել նորից քաղաքական օրակարգ։ Վարչապետը երեկ իր խոսքում նշեցավ, որ Ղարաբաղյան շարժումը Հայաստանում չի լինելու, բայց ընդդիմության այդ քայլերը ընդհանրապես Ղարաբաղյան շարժումը նորից սկսելու Հայաստանում, այս մասով ինչ կասեք։ Դուք հիմա ընդդիմությունը ունի քաղաքական օրակարգ, այդ օրակարգը միտված չի տվյալ պահին գնահատել քաղաքական իրողությունները տարածաշրջանում եւ 44 օրյա պատերազմից հետո ստեղծված իրավիճակը տարածաշրջանի եւ դրանից բխող մեր երկրում պետության կողմից իրականացվելիք քայլերը, նաեւ կառավարության ծրագրի քննարկման ժամանակ ակնհայտ կարմիր թելով հանձնում էր, թե մենք որ հարցերը պետքա առաջնահերթ լուծենք, որպեսզի մեր երկիրը դառնա ավելի անվտանգ, ապահով եւ հասնենք այն նպատակին, որպեսզի խաղաղության բանաձևի մասին խոսքերը չդնան միայն խոսքեր, այլ դառնան իրականություն։ Դա տեսեք, ընդդիմությունը անդադ հիմա շարքելու է Ղարաբաղյան թեման, անընդհատ հիմա փորձ է արվում Ղարաբաղի պետական ինստիտուտները վերականգնել։ Դա բերելու է Հայաստանի ներսում որոշակի լարվածության կամ Ղարաբաղից դուրս եկած մեր հայրենակիցները պահվելու են անորոշության մեջ, իրենք էլ չեն գիտակցելու, թե իրական քայլերը ինչ հաջորդականությամբ պետքա տեղի ունենան եւ իրենք որ ծրագրերից պետքա մաքսիմալ օգտվեն, որպեսզի նախ լուծվեն իրենց սոցիալական խնդիրները, ընդհանրապես խնդիրները եւ այսօր ամեն ինչ պետքա անել քիչ խոսալով անել շատ բան, որպեսզի մեր երկիրը դառնա անվտանգ, իհարկե երբեք մարդու հիշողությունը չես կարող ջնջես եւ հիշողության ջնջելու մասին չի խոսքը։ Եկեք մի քիչ ավելի խելացի լինենք եւ մեր գործողությունները պլանավորենք այնպես, որ մեր երկրի պետական շահը չվնասենք։ Այն ընդդիմությունը պետքա այդ տեսանկյունից խոսեր, բայց դուք տեսաք կառավարության ծրագրի կատարողականի մասով ամեն ինչ դրվեց մի կողմ եւ խոսք գնաց էլի վիրտուալ աշխարհում, տեղակայվելու, այլ ոչ թե իրական Հայաստանում իրական խնդիրների լուծմանը ձեռնամուխ լինելու եւ դրանք դարձնել անշրջելի եւ ավելի ամուր։ Այսինքն իրենց այդ քայլերից կարող է Ադրբեջանն էլ օգտվել ու ռազմական ինչ-որ գործողություն։ Չէ, ես չեմ խոսում ռազմական գործողությունների մասին։ Ես խոսում եմ մեր Արցախից դուրս եկած մեր հայրենակիցների Հայաստանում արագ ինտեգրվելու եւ պետական բոլոր ինստիտուտներում իրենց տեղը գտնելու եւ ոչ միայն տեղը գտնելու, այլ նաեւ իրենց կյանքը նորովի կառուցելու, դասավորելու իհարկե պետական բոլոր ծրագրերի աջակցությամբ։ Այստեղ պետք է չխոսել պատերազմի մասին, պետք է խոսել միայն խաղաղության մասին, իսկ խաղաղության պայմաններում նույն մեր Արցախի հայրենակիցները, շատ-շատերը, որոնք ունեն նաև որոշակի կրթություն, զինվորական կրթություն, անվտանգային մարմիններում անցել են ծառայություն։ Մենք էլ մի շարք օրենքներ ընդունեցինք, որպեսզի իրենք ունենան հնարավորություն նաև Հայաստանի Հանրապետության անվտանգության մարմիններում, դա լինի բանակ, թե լինի ազգային անվտանգություն, թե լինի ներքին գործեր, կարողանան գտնեն իրենց տեղը, իրենց անցած ուղու համապատասխան եւ օգտակար լինեն Հայաստանի խնդիրների լուծմանը։ Եվ դա այն ճանապարհն է, որին բոլորս պետքա աջակցենք։ Ուրիշ բան, որ շատերը չեն ուզում, որ այդ ճանապարհը կլանի, մեր հայրենակիցներին եւ նրանք իրենց կարողությունները ի նպաստ դնեն մեր երկրի ամրապնդմանը։ Բոլոր բնակավարներում տնտեսություն, անվտանգություն, ամենտեղ ռազմական արդյունաբերություն, ռազմական բառն էլ չեմ ուզում շատ օգտագործեմ, որովհետեւ Արցախում տարիներ շարունակ կուտակվել են բազմաթիվ ինտելեկտուալ կարողություններ եւ դրա կրողները։ Այ պետքա նրանք մասնակից լինեն մեր երկրի բոլոր ծրագրերին եւ նաեւ ինչու՞ չէ ստեղծեն իրենց ընտանիքների համար օջախներ եւ այդ օջախներում բնակվելով նաեւ դառնան մեր հայրենիքում մեր արժանապատիվ քաղաքացին, իսկ քաղաքացին, եթե ունի հիշողություն, այդ հիշողությունները վաղը երազանքները եւ իրողությունները անհրաժեշտ են, որպեսզի մենք երբեք չկորցնենք ինչ-որ բանի նկատմամբ մեր հույսի հեռանկարը։ Պարոն Քոչարյան, հիմա նաև շատ է մեղադրանքները, որ իշխանությունը այսպես ատելության խոսք է գեներացնում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների մասով, ու նաև այսպես տաղանջատում է տարվում, ով է կռվել Լեռնային Ղարաբաղի համար, ով չէ, այս մասով ինչ կասեք։ Որ թվականից սկսեմ։ Ես քանի որ ունեմ այդ հիշողությունը, որովհետև
գալիս Ղարաբաղյան շարժումից, այն ժամանակ, ասենք, իմ սերնդակիցները շատ երիտասարդ էին, եւ նրանք մասնակից էին այդ Ղարաբաղյան շարժմանը, որը որ վերածվեց անկախության շարժման, Հայաստանը ձեռքբերեց անկախություն, սովետականությունը քայքայվեց եւ պետական ինստիտուտները սկսեցին ինքնուրույն տնօրինել իրենց ինքնիշխան տարածքի վրա եւ մենք ունեցանք անկախ պետություն եւ այդտեղ ծնվեց Հայաստանի զինված ուժերը, Արցախում ծնվեց պաշտպանության բանակը եւ ռազմական եւ ռազմաքաղաքական միտքը մեկտեղված էր, որովհետեւ միտված էր մեր ժողովրդի երկու հատվածների անվտանգության խնդիրների լուծմանը եւ ծնվեց հայոց բանակը, եղավ 94-ի հրադադարը եւ հիմա խոսել անդադ պատերազմից, երբ որ 44-օրյա պատերազմը նոր ավարտվել եւ ոչ իօգուտ մեզ եւ այդ պատերազմից դասեր քաղելը շատ խիստ անհրաժեշտ է, որովհետեւ մենք կարողանանք այդ դասեր քաղելով վերականգնենք երբեմնի մեր նորովի վերականգնենք այն կարողությունները, որով Հայաստանի սահմանները կլինեն ամուր եւ դա անում ենք։ Դրանք շատ բազմաշերտ են, երբ որ թույլատրելի սահմաններում, ասենք թե նաեւ փակ նիստերում մենք քննարկում ենք, ընդդիմությունը այդպես իրեն չի պահում։ Վերջերս էլ երբ որ կատարողականի քննարկումներ եղավ հանձնաժողովներում, ընդդիմությունը ոչ միայն մեր հանձնաժողովի անդամներն էին մասնակցում, այլ նաև սիրելի Գառնիկներ մասնակցում, Թագուհի Թոմասյանն էր մասնակցում, Ագնես Ախամոյանն էր մասնակցում, մեր հանձնաժողովի բոլոր ընդդիմադիր անդամներն էին մասնակցում, եւ շատ կոնստրուկտիվ էր այդ քննարկումը։ Եվ ընդհանրապես, երբ որ գալիս է անվտանգության թեմային, բոլորը պետք է գիտեն, որ այդ թեման բոլորիս համար ամենակարևոր թեման է եւ այդտեղ պետք է չվնասել այն ուղին, որը մեզ պետք է տանի դեպի խաղաղություն։ Ով է կռվել։ Դա շարժող թեմա է։ Կռվողը կռվել է, չծառայողը չի ծառայել, ծառայողը ծառայել է, խուսափողը խուսափել է, գործել են օրենքները, լավ թե վատ, բայց մենք ունեցել ենք եւ հաղթանակներ, եւ պարտություններ, Արցախում են կռվել, պաշտպանության բանակն էլ է կռվել, Հայաստանի զինված ուժերն էլ իր առջև դրված խնդիրները լուծել է, Հայաստանի սահմաններն էլ եղել են բավականին անառիկ, կատարվել են շատ մեծ ծավալի աշխատանքներ, բայց եղել է նաև մեկ այլ պահ, երբ որ մենք մեծամտածել ենք եւ ասել ենք, որ Հայաստանը այս հաղթանակից հետո աշխարհի ամենաուժեղ բանակն է եւ այդ գաղափարախոսությունը մեզ դարձավ կործանարար։ Կոռուպցիան թափանցեց դեպի բանակ եւ այսօր մանգալ թե կռվողնովա, չկռվողնովա, չէ։ Իրական կռվողները բոլորը գտնվում են մեծամասամբ զովասները երրաբլուրում են կամ այն վայրերում, որտեղ իրենց շնորհիվ նաեւ մենք ունեցանք հնարավորություն ցեկտոր խաղաղություն։ Երրաբլուրը սովորական գերեզմանով չի, դա սովորական սրբավայր չի։ Այդ կռվողներին, եթե ուզում են փնտրեն իրական հերոսներին, պետք է փնտրել այնտեղ, որտեղ իրենք ուղարկավորված են, որպես նահատակված, իսկ նահատակված նշանակում է փրկել մեկ ուրիշի կյանքը։ Այդ շահարկումը վատ շահարկում է, կռվող թե չկռվող։ Կարելի ասել, որ ձեռքբերումը բոլորինս է, նաև չկռվողներին, որը չի խանգարել կռվողներին, բայց ինչքան լավ կլիներ, եթե մենք բոլորս միակամ լինեինք եւ մենք ունենայինք այն ռեզերվը, որը հնարավորություն կտար բացերը արագ լրացնելու պատրաստված բացերը, այլ ոչ թե հիմա դնել այնպիսի ծրագրեր, որը մենք արդեն պետքա ունեցած լինեինք 94-ից շարունակաբար։ Եվ քառօրյա պատերազմը դաշ չեղավ մեր համար, որովհետև քառօրյա պատերազմից հետո պետք է այն ժամանակվա գործող իշխանությունները նայեն ինչու է իրենց պահեստները դատարկ, ինչու ժամանակակից սպառազինություն չկա։ Եվ վերջին հաշվով այդ ամենը բերեց նրան, որ 44-օրյա պատերազմը սկսվեց, որտեղ 40-օրյա պատերազմի ժամանակ իրեն գնահատեցին Հայաստանի զինված ուժերի եւ պաշտպանության բանակի զինված ուժերի կոնկրետ այդ պահի համար վիճակը։ Եվ նրանց օգնեցին շատ այլ պետություններ իրենց հատուկ ծառայություններով, Թուրքիայի, Իսրայելի եւ այլ։ Եվ այդ տեղեկատվությունը իրենք անդադ մշակելով, նաև պարապ չէին նստում, իրենք կառուցում էին այն բանակը, որը պետք է ռևանշի ցկտեին։ Արձանագրենք, որ իրենք հաջողել են։ Եվ այսօր այս բանը կռվողի, չկռվողի բերում է նրան, որ մենք ամբողջական չենք։ Արցախցիները պետքա թողել են Արցախը եւ գտնվում են Հայաստանում, իրենք պետք է արագ ինտեգրվեն Հայաստանի Հանրապետության բոլոր կառույցներում։ Դա լինի ուժային, թե ոչ ուժային, տնտեսական, ոչ տնտեսական, մասնավոր, պետական, այսինքն
Մարդկային ռեսուրսը ամենակարևոր ռեսուրսն է։ Արցախը հայությունն էլ փառքասու գիտության նկատմամբ ունի ընդգծված վերաբերմունք, ռազմական գործի նկատմամբ ունի ընդգծված վերաբերմունք, նաև դեմոգրաֆիական խնդիր մենք ունենք եւ մենք իրավունք չունենք որևէ հայի կորցնենք Հայաստանի սահմաններից դուրս գտնելու համար։ Ամբողջ աշխարհն է ձգտում խաղաղության։ Նաև պատերազմում են, որպեսզի հասնեն խաղաղության։ Այդտեղ էլ չէ՞ կա։ Պատերազմն ինչի համար են շահերի բախում եւ արդյունքում դեպի մեկը հաղթի կամ բոլորը պարտվեն, որպեսզի խաղաղության օրակարգը ծնվի։ Հիմա մենք առաջամարտիկ ենք այս հարցում եւ ասում ենք Ադրբեջան կռվեցինք տարիներ շարունակ մենք այդ բանաձևը չեն գտել բոլոր քննարկվող տարբերակների տրամաբանության մեջ։ Դրա համար այս բանավեճը չի ավարտվում, բայց բանավեճը պետք է մի օր ավարտվի, եթե մենք երկրի ներսում բոլորս հասկանանք, որ խաղաղությունն է պետք, թե ընդդիմությանը, թե իշխանությանը։ Վարչապետն էլ իր խոսքում ասաց, որ պետք է մոռանանք էսկալացիայի մասին, բայց ինչ պետք է անենք, որ Ադրբեջանը կամ հենց ընդդիմության քայլերը չդրթեն դրան։ Ամեն խաղաղ օրը դա պարգև է մեզ։ Ամեն խաղաղ օրը պետք է աշխատենք, լավ աշխատենք, շատ սիրենք մեր երկիրը։ Ծառերը ծաղկել են։ Երեխաները պետք է շատանան, երեխաները պետք է լավ կրթվեն, իրանք պետք է ապահով միջավայր ունենան, որպեսզի կարողանան կրթվել։ Կրթվածության մեջ է նաև խաղաղության բանալիներից մեկը։ Պետք է լավ աշխատենք, մեր տնտեսությունը պետք է լավ աշխատի։ Տեսեք, մենք 16 թվականին, երբ որ ես ասում եմ, ունենք բանկաբուտուլգեք, այսօր ունենք ամբրոսներ։ Եթե ունենանք ամբրոսներ, այսի արդյունք չէր լինի։ Մենք մի հատ մեղ չէինք ռազմական նշանակության արտադրում, այսօր մենք արտադրում ենք բազմա PC ուրեմն անվտանգային գործիքներ, որը պետք է նպաստի, որպեսզի մեր երկիրը լինի պաշտպանված եւ խաղաղությունը մոտ լինի, մեր նպատակները պետք է դառնան իրականանալի։ Այսինքն այդ ձեր նշած բոլոր այդ գործիքները ամեն խաղաղ օրը ոչ թե մենք պետք է կռվենք իրար հետ, այլ պետք է արարենք։ Սկսած դպրոցական դասարանից, համալսարաններով եւ ընդհանրապես մեր երկրի համար պատասխանատվությունը դա միայն իշխանության համար չի։ Պատասխանատվությունը նաև ընդդիմության համար է, որտեղ ընդդիմությունը նույնպես իշխանություն է։ Պարզապես կոչվում է ընդդիմադիր իշխանություն, դատական իշխանություն, լրատվական դաշտը, նայեք ինչ վիճակ է, առավոտից իրիկուն, ձեր գործընկերները ինչով են զբաղված։ Դա հիմա միջանցքում։ Էլի իմ տարիների փորձը հնարավորություն տալիս է մեղմել, միտեղ ցանց բարձրացնել, միտեղ իջացնել, բայց ես ուզում եմ, որպեսզի լրատվական դաշտը նպաստի այս համախմբմանը։ Բայց ես տեսնում եմ, որ երբ որ ընդդիմությունը քաղաքական հարթակում անելիք չունի, դրա փոխարեն աշխատանքի են լցվում իրենց կողմից, իրենց փողերով ստեղծված լրատվամիջոցները։ Վարկաբեկելու, նսեմացնելու, մի բաժակ ջրում փոթորիկ փնտրելու։ Խաչատուր Սուքիասյանի այս պատմությունը։ Մարդը ասում է, ես շփոթվել եմ, ներող կլեք։ Չէ, դու ո՞նց է շփոթվել ես։ Քեզ շփոթվել։ Դա լրագրողի պահվածք է։ Գյումրիում ինչ կատարվեց։ Պետք է մեր գործընկերները գիտակցել, որ մենք բոլորս թիրախավորված ենք։ Եվ արդյունքում Վիլեն Գաբրիելյանը հրաժարական տվեց, բայց այդ լրագրողները պատասխանություն կրեցին, որ Վիլենի հետևից փոք չէին գալիս։ Եվ իրենք Վիլենից ինչ էին ճշտում։ Գինով ցածա թե չէ, թե Վիլենը ինչ քաղաքական հայացքներ ունի։ Ոչ մի բան պարզ չեղավ։ Արդյունքում լարվածությունը տարան այն ուղղությամբ, որ գործող իշխանության падգամավորները պարզ երևաց, որ թիրախավորված են։ Հիմա Գյումրիում ընտրություն եղավ եւ կոմունիստական կուսակցությունը հաղթեց։ Ամբողջ աշխարհում կոմունիստական կուսակցությունը բացի Ռուսաստանից գոյություն չունի, բայց Գյումրիում նա ստացավ նոր դիմանկար։ Դա արդեն իրենց խնդիրն է, որովհետև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստացավ ամենաշատ ձայները, ավելին քան թե երկրորդ, երրորդ տեղը զբաղեցրած տեխնացուները, բայց իշխանություն ձևավորեցին տարբեր ուղղվածության ուժեր, բայց պարզվեց, որ ուղղվածությունը ընդամենը թղթի վրա գրված է։ Իրականում այստեղ մարդկային գործոններ, որտեղ ասվում էր, որ չէ, իշխանության համար կռիվը մեզ պետքա, որպեսզի դա դարձնենք համապետական ծրագիր իշխանափոխության։ Տեսեք, օրինակ Գյումրիի Ռուբեն Մխիթարյանը Գյումրիից հայտարարում էր, որ փոփոխությունների քամին հայրական Ռուբեն Մխիթարյանի մոտ լավ ստացվում է երկեր գրելը, բայց դա էլ շատ ժամանակավոր բնույթ կկրի, եթե ինքը քաղաքականության մեջ շարունակի մնալ, որտեղ ինքը քաղաքական գործիչ չի եւ ինքը այնուամենայնիվ սիրում է
մանյովրել, հա, տարբեր մարդկանց վարկաբեկելու ճանապարհով, տարբեր քաղաքական ուժերի վարկաբեկելու եւ իր նախընտրելի քաղաքական կամ անհատի տված ծրագիրը իրականության մեջ տեսնելով։ Իր Hayat project-ը կարծում եմ լավ ծրագիր է, բայց որպեսզի այդ Hayat project-ը շարունակի օգտակար լինել, հա, որպես մշակութային օջախ կամ տուրիզմի օջախ, Ռուբեն Մխիթյանը լավ կլինի զբաղվի այդ խնդիրներով, որտեղ քաղաքականության հարցերում ինքը այդքան էլ պատրաստված չի։ Նաև իմ անունն է տալիս, կներեք, երբ որ ես ղեկավարել եմ Աղետի գոտին, ինքը կամ շատ փոքր է եղել, կամ դեռ ծնված չի եղել։ Եվ խոսել այն բաների մասին, որը կեղծիք է եւ սուտ է, որովհետեւ եթե կեղծիքը փորձում ես իրականություն դարձնես, խոսես մարդկանց վարկաբեկելու համար, սուտը շատ կարճ ոտքեր ունի։ Սուտը գալիս է, հանդիպում է ինչ որ ճանապարհի, տեսնում է իրականությանը, չի համապատասխանում, ինքը ոչնչանում է։ Ստացվում է, որ դու ստախոս ես, կամ մի հատ հոգեբան ունեն։ Մի օր բակերը երկար, Մադաթյան։ Մի օր բակերը կարճ քննարկում են քաղաքացիական պայմանագիր, խմբակցության տարբեր պատգամների կեցվածքը։ Մեկը լինի, ասի դու գնա հոգեբանությամբ զբաղվի եւ լավ կլինի հոգեբաններն էլ զբաղվեն քեզանով։ Վարդան Ղուկասյանն էլ միութենական պետության մասին խոսեցա Բելարուսի սկզբում։ Դե դա է երազանքը, բայց միութենական երբ որ պետությունը կար եւ ինքը զորակոչված էր սովետական բանակ, ինքը ազատվեց այդ սովետական բանակից առողջական շատ լուրջ խնդիրներով։ Դրա մասին նաև եղել են հրապարակումներ եւ լավ կլինի միութենական պետության մասին մտածողը նաև ավանդ ունենար միութենական զինված ուժերում իր ծառայությունները մատուցելու տեսքով եւս։ Պարոն Քոչարյան, եւ վերջում վարչապետը երեք նաև նշեց, որ հիմա Հայաստանը գնում է կրկին հեղափոխության, որը նույնքան կարևոր էր, որքան 2018 թվականի հեղափոխությունը։ Վարչապետը պարզապես շատ լավ հիշեցրեց, որ 18 թվականին եղել է հեղափոխություն, եւ հեղափոխությունը ավարտված չի, քանի դեռ իր արժեվ դրված խնդիրների լուծումները չի գտել։ Հեղափոխության առաջին խնդիրներից մեկը երկրի ներսում հասնել են իրավիճակի, որպեսզի ընտրությունները չկեղծվեն, պետական ինստիտուտները լինեն շատ լավ, կրթությունը լինի շատ բարձր մակարդակի, դատական համակարգը լինի անկաշառ, բանակը լինի լավագույնը, այդ լավագույնի գաղափարն է, որը հեղափոխության նաև ծրագրի մեջ է դրված եւ կառավարության մինչեւ 26 թվականի ծրագրի մեջ բոլորը նշված է։ Վարչապետն ասում է հեղափոխությունը չի ավարտվել։ Դուք ինչ եք կարծում, հեղափոխությունը ավարտվել է։ Հեղափոխությունը կավարտի, երբ որ մենք կունենանք լիարժեք խաղաղություն եւ խաղաղ միջավայր։ Եվ դուք կունենաք հնարավորություն ձեզ իրացնելու, ձեր սերունդը։ Հեղափոխությունը փոխանցելու է ձեր սերնդակիցներին կրթության միջոցով երկրի կառավարումը։ Այդ դա եմ ես հասկացել հանրապետության վարչապետի խոսքից։